Ապագան էն ա, որ այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, թոշակառուները, հասկանում եք, գնում են 3 միլիոն, 4 միլիոն դրամ արժեցող վիրահատություն են, վիրահատվում են եւ ուղղակի ասում են ստեցություն եւ գնում են, վերադառնում են իրանց տուն։ Էդ ստացանք, ապրելու հնարավորություն ստացանք, պետություն լինելու հնարավորություն ստացանք եւ ամենակարևորը, այդ պետությունը սերնդե սերունդ փոխանցելու հնարավորություն ստացանք։ Եվ իմ խնդրանքն ա ձեզ, կոչն ա ձեզ, այս պահի լրջությունը գնահատեք, որովհետեւ սա մեր հազարամյա պատմության մեջ կարևորագույն փուլերից մեկն ա, կարևորագույն փուլերից մեկն ա։ Դուք այսօր գրել եք պատմություն եւ ձեր խնդիրն ա այդ պատմությունը հաստատել եւ այդ պատմությունը դարձնել անընդհատելի, որովհետեւ մեր պատմությունը հաճախ ընդհատվել ա, մենք կորցրել ենք մեր պատմության թելը, որովհետեւ այնտեղ, որտեղ մենք չունենք պետություն, այդ նշանակում ա չունենք պատմություն։ Նայեք, նայեք, մեր պատմության գրքերը կարդացեք։ Մեր պատմությունը որտեղ ա, այն ժամանակ, երբ որ մենք չունենք պատմություն, մեր պատմությունը գնում ա, հասնում ա Լեհաստան, Վենետիկ, Սինգապուր, Հնդկաստան, Ամերիկա, չգիտեմ, Միջին Մերձավոր Արևելք, Պարսկաստան եւ այլն եւ այլն։ Մենք մեր պատմությունը վերադարձրել ենք Հայաստանի Հանրապետություն։ Մեր պատմությունը այլևս հարատև կապված ա Հայաստանի Հանրապետության հետ եւ պետք ա տեր կանգնել այդ պատմությանը, եւ այդ պատմությանը տեր կանգնելը այսօր կախված ա ձեզնից յուրաքանչյուրից։